Բարև ձեզ սիրելի աշակերտներ։ Ես Անուշ Ղամիրբեկյանն եմ եւ մենք այսօր միասին անցնելու ենք մի հետաքրքիր թեմա, որն անմիջականորեն կապված է մեր ապագայի հետ։ Դե ի՞նչ գնացինք։ Այսօրվա մեր դասի թեման է փոփոխությունները մարդու կյանքում, մենք եւ ապագան։ Այսօրվա դասին մենք կքննարկենք փոփոխությունների դերը մեր կյանքում, կխոսենք ապագային առնչվող հարցերի շուրջ, կպատասխանենք հարցերին։ Բոլոր մարդկանց կյանքում, թե մեծերի եւ թե փոքրերի, տեղի են ունենում փոփոխություններ, եւ դա բնական է։ Եթե փոփոխություն չլինի մարդու կյանքում, կնշանակի մարդը զուռվատնում է իր կյանքը։ Փոփոխություններ լինում են մարդկանց մտածելակերպում եւ բարքագծում։ Հիմնականում կարեւոր է մարդկանց մտածելակերպի փոփոխությունը։ Այսինքն, պետք է կարողանալ երբեմն անգամ համարձակություն ունենալ ընդունել սխալները։ Պատկերացրու դու անտեղի վիրավորել ես ընկերոջդ, հետո գնացել եւ ներողություն էս խնդրել նրանից, որովհետեւ հասկացել ես քո մեղքը։ Ինչ փոփոխություն տեղի ունեցավ ո՞ քո բնավորության մեջ։ Հաստատ դու կսկսես մտածել, որ ճարժը որևէ մեկին իզուր տեղը վիրավորել։ Քես հարցրու, արդյոք դրանից հետո քո բնավորության մեջ որևէ փոփոխություն ելել է, թե ոչ։ Արի միասին քննարկենք մի օրինակ։ Դավիթը անզգուշորեն կոտրել էր Մայրիկի սիրելի սափորը եւ մեղքը գցել Փիսիկի վրա։ Մայրիկը բարկացել էր եւ որոշել դուրսանել պիսիկին։ Դավիթն իրեն շատ վատ էր զգում, չէ որ իր պատճառով պիսիկներ դուժելու։ Նա գնաց եւ ամեն ինչ խոստովանեց մայրիկին։ Մայրիկը հասկացավ եւ ներեց Դավիթին։ Ինչ փոփոխություն տեղի ունեցավ Դավիթի բնավորության մեջ։ Դավիթը հասկացավ, որ ավելի լավ է ճիշտն ասել, դժվար է ստուտ խոսել եւ հանգիստ լինել։ Սոտա միօր բարձվելու է, չարժ է մեղքն ուրիշի վրա գցել։ Կարող է նաև փոփոխվել մարդու վերաբերմունքը մեկ ուրիշի նկատմամբ։ Հիմա կհարցնենք ինչպես։ Եկեք տեսնենք։ Օրինակ, երբ դպրոցում հանկարծակի հրդեհ է բռնկվում և տղաներից մեկը ունվահկոտ էին համարում, համարձակություն ունենում հանցնելու հրդեհը, այդ դեպքից հետո նրան այլ ոչ ոք վախկոտ չի համարում։ Ահա այսպես տեղի ունեցավ մարդու մասին կարծիքի փոփոխություն։ Այսպեսով, մեր կյանքում կատարվող իրադարձությունները հաճախ կարող են այնպեսի շրջադարձային իրավիճակ ստեղծել, որ մեզ կստիպի փոխել մեր վերաբերմունքը, կարծիքը անգամ բնավորությունը։ Այս բոլոր փոփոխությունները ժամանակի պահանջում, սակայն ժամանակի հետ մենք բոլորս նաև մեծանում ենք։ Պատկերացնում ես քեզ 10, 20 կամ 30 տարի հետո։ Ինչ ես անելու, ինչով ես զբաղվելու, ինչpisին է լինելու քո ապագան։ Հիմա ารի քննարկենք, թե ինչպես կարող է լինել ձեր ապագան նախ երեխաներ պետք է հիշել որ մարտիկ միշտ մտածում են ապագայի մասին ապագան միայն երազանք չէ թե ինչպեսին կլինի ապագան կախված է այսօրվա լավ ու վատ քայլերից արարքներից ու գործողություններից եկեք падկերացնենք մի իրավիճակ <th>ձեզանից յուրաքանչյուրը падկերացնի թե ուզում է դառնալ օթաչու Դրա համար դու արդեն այս օրվանից պետք է մտածես այդ մասին եւ միշտ հիշես, որ քո ամեն սխալ քայլը քեզ հerrացնում է քո նպատակից։ Հնարավոր է, որ մեր նպատակները փոխվեն, սակայն մեր սովորածը երբեք երբ ավելորդ չէ, քանի որ կյանքում այն միշտ մեզ պետք է գալիս։ Օրինակ, երբ դու որոշել ես իր դառնալ օթաչու, լավ է իր սնվում, զբաղվում ես սպորտով, սովորում ես քո դասերը Բայց եթե մեծանաս ու հանկարծ որոշես, որ ուզում ես բժիշկ դառնալ, լավ սնվելու հետևանքով դու կունենաս լավ առողջություն։ Սպորտով զբաղվելու դեպքում կլինես կոփված։ Իսկ երբ լավ ես սովորել կունենաս գիտելիքների մեծ աշար, եւ դա քեզ միայն ոգնի կողքянքի ընդհացքում։ Հնարավոր է, որ կյանքի տընդացքում կանգնես ընտրության առջեւ միշտ քիշիր, որ չնայած կոկողքին կան ընկերներ, հարազատներ, բարեկամներ, հիմնականում դու ես ընտրում, թե ինչ ճանապարհով պետք է ընթանաս։ Դրա համար այսօրվանից եւ միշտ փորձիր ինել կարքապահ, հաստատակամ աշխատասեր եւ ամենակարևորը առողջ պահպանիր քո առողջությունը, սիրելի աշակերտ։ Հիմա եկեք փորձենք պատասխանել հարցերին։ Ինչու են կարևոր փոփոխությունները մարդու կյանքում։ Արդյոք կոբնավորություն ովևէից <left> փոխվել է <Hyundai> ժամանակի ընթացքում։ Գցանկանաս փոխել բնավորանդ ովևէից։ Ինչու են մարդիկ մտածում ապագայի մասին։ Ինչպիսի ապագա է ցանկանում ունենալ։ Քո կարծիքով ինչ պետք է անես դու այսօր լավ ապագայի համար դե ընդ սիրելի աշակերտներ անպայման հենց այս օրվանից մտածեք ձեր ապագայի մասին որովհետև ժամանակը շատ արագ է անցնում եւ դուք դեռ շատ բան պետք է հասցնեք այս օրվա դասին այսքանը ցտեսություն